Այսօր առավոտյան մենք խոսում էինք անձի արժանապատվության մասին, բայց այն գործընթացները, որ այս պահին էլ ընթանում են Արցախում, մասնավորապես Մարտունի քաղաքում, ուղղակի վերաբերում են մեր ազգային արժանապատվությանը. Ադրբեջանցիները, թուրքերի և ռուսների համաձայնությամբ և դրդմամբ հասել են նրան, որ Գարեգին Նժդեհի արձանը պիտի ապամոնտաժվի Մարտունի քաղաքի գլխավոր փողոցներից մեկից և պիտի այլ վայրում տեղադրվի, սա ուղղակի անթույլատրելի է, և սա ևս մեկ անգամ վկայում է, որ այն բացը, որ մենք թույլ ենք տվել որպես ազգային ժողով, գնահատական չենք տվել տեղի ունեցածին, պատերազմին և այն պատկերացումներին, այն շրջանակին, որ մենք առասարակ որպես պետություն, որպես երկիր պատկերացնում ենք ապագայում ինչ ենք, ինչ տեսլական ունենք Արցախի հետ կապված, մեր հայրենիքի այդ հատվածի հետ կապված, մնում է, ուրեմն, կարծում եմ, օրհասական և առաջնահերթ հարց հենց մեր ազգային ժողովի համար, իսկ արտաքին քաղաքական գերատեսչության համար սա հրատապ հարց է, առասարակ, ես քանիցս խոսել եմ, որ մենք պիտի կարողանանք հենց այս պահին արդյունավետորեն օգտվելով ստեղծված իրավիճակից մեր արտաքին քաղաքական գերակայությունները վերանայել, վերատեսության ենթարկել, որտեղ այն, ինչ մենք ունենք այսօր, ուղղակի սպասարկում է երրորդ երկրի քաղաքական շահերին, և այս գործելավոճը չի կարող շարունակվել, թուրքերը, ադրբեջանցիները չեն կարող Ռուսաստանի միջնորդությամբ որոշել, թե մեր երկրում հայրենիքի այն հատվածում, որ մնացել է հայկական ուժերի տիրապետության տակ, ում արձանը տեղադրվի կամ ապամոնտաժվի։